Զեկույցով հանդես կգա ներքին գործերի նախարար Արփինե Սարգսյանը։ Տիկին Սարգսյան, խնդրեմ։ Շնորհակալություն, հանձնաժողովների հարգելի նախագահներ, հարգելի պատգամավորներ, ներկայացնելով 2026 թվականի ներքին գործերի նախարարությանը բյուջեով հատկացվելիք միջոցների եւ ծախսերի մասով պատկերը, գործընկերս պարոն Հովհաննիսյանը ընդհանրական անդրադարձավ սրանց, ուզում եմ ներկայացնել, որ նախարարությանը նախատեսվում է հատկացնել 102.6 միլիարդ դրամ եւ այո 2025 թվականի համադրությամբ ունենք բացասական տարբերություն շուրջ 2.4 միլիարդ դրամի չափով, ընդհանուր առմամբ ընթացիկ ծախսերի գծով հատկացվելու է 101.4 միլիարդ դրամ, կապիտալ ծախսերի գծով 1.2 միլիարդ դրամ։ Ընդհանուր առմամբ 102.6 միլիարդ դրամի հատկացումներում սոցիալական բնույթ ունեցող եւ գնում չհանդիսացող ծախսերը կազմում են 89.4 միլիարդ դրամ, որից միայն աշխատանքի վարձատրություն եւ դրան հավասարեցված միջոցները 79.3 միլիարդ դրամ, իսկ գնումների ընթացակարգով նախատեսված հատկացումները 13.3 միլիարդ դրամ, որից կապիտալ ծախսերը 1.2 միլիարդ դրամ են կազմում, ամբողջի 1.2%-ը։ Նշեմ, որ ընթացիկ ծախսերի գծով 2.3 միլիարդ դրամի ավելացումը պայմանավորված է առավելապես ատեստավորման արդյունքներով հաշվարկվող հավելավճարների չափերի վճարման ապահովմամբ եւ նաեւ պիտի փաստեմ, որ ներքին գործերի նախարարության ձևավորմամբ մենք նաեւ ունենք քաղաքացիական ծառայողների անձնակազմ եւս, որը մնացյալ նախարարությունների համեմատությամբ պիտի նաեւ ունենա պարգևատրման վճարումներ եւ այս մասով, քանի որ 2025 թվականին որպես այդպեսին առանձին ֆոնդ նախատեսված չի եղել, 2026-ին այս ընթացիկ խնդիրը լուծվում է։ Ինչպես նաև մենք ընթացիկ տարում բազմիցս քննարկել ենք նաև ոստիկանության ծառայողների բնակապահովման վճարների հետ կապված խնդիրը եւս, տարբեր նախաձեռնություններ ենք քննարկել, տարբեր չափանիշներ որպես այդպեսին եւ այստեղ նաև 2026 թվականի բյուջեում նախատեսրել ենք համապատասխան միջոցներ, որպեսզի ծառայողները բնակվարձի ստացման հետ կապված որևէ խնդիր 2026 թվականի կտրվածքով արդեն չունենան։ Բնականաբար, քանի որ ոստիկանության գվարդիան ձևավորվել է, այստեղ նաև ընթացիկ տարում սննդի ծառայությունների ձեռքբերման համար լրացուցիչ ֆինանսական միջոցներ եւս նախատեսել էին, ըստ այդմ 2026 թվականի բյուջեն կատարել է վերահաշվարկ, նախագիծը կատարել է վերահաշվարկ եւ համապատասխան միջոցները այս պայծրությամբ եւս նախատեսված են։ Կապիտալ հատկացումների մասով ես պիտի առանձնացնեմ թերևս ամենակարևորը, որը սեյսմիկ պաշտպանության ոլորտին է վերաբերում, եւ մենք նախատեսում ենք սեյսմիկ պաշտպանության ծառայության դիտացանցի արդիականացում, ներդրումային ծրագիրը հավանության է արժանացել կառավարության համապատասխան հանձնաժողովի կողմից եւ ըստ այդմ նախատեսում ենք ունենալ երկրաքիմիական կայանի թվով 6 հատտանակի ձեռքբերում, ինչպես նաեւ թվով 13 կարևորագույն նշանակության սարքեր սարքավորումներ, որոնք թույլ կտան սեյսմիկ պաշտպանության ոլորտում ավելի ճշգրիտ հաշվարկներ իրականացնել եւ ճշգրիտ կանխատեսումներ նաեւ եւս ապահովել։ Շենք շինությունների շարունակական շինարարության մասով նախատեսված է 700 միլիոն դրամ, ինչպես նաեւ փրկարար ծառայության ներդրումային ծրագրի շարունակականությունն ենք ապահովելու եւ այս տարի եւս ձեռք ենք բերելու արդեն 26 թվականի կտրվածքով եւս ձեռք ենք բերելու նոր տրանսպորտային միջոցներ հշոջ փրկարարական գույք նկատի ունեմ հատկացվող փրկարար ծառայությանը։ Հարգելի գործընկերներ, ներքին գործերի նախարարության բարեփոխումների շրջանակներում գործող կառուցվածքին համապատասխան մենք նախատեսել ենք կազմակերպել եւ իրականացնել 6 ծրագրով աշխատանքները 32 քաղաքականության միջոցառմամբ։ Ընդհանուր առմամբ մշակվել եւ բյուջետային հայտում ներառվել է 115 արդյունքային չափորոշիչ, որից 73-ը քանակական, 20-ը որակական, 21-ը ժամկետային եւ 1-ը ոչ ֆինանսական ցուցանիշներն են։ Դրանով իսկ ապահովում ենք, որպեսզի բյուջեի կատարողականը լինի կանխատեսելի եւ մեր արդյունքները լինեն համապատասխան ռեֆորմային այն ուղղություններին, որոնք որ նախատեսել ենք շարունակել արդեն 2026 թվականի կտրվածքով։ Ներքին գործերի նախարարությունում եւ ենթակա պետական մարմիններում մեկնարկած խորքային բարեփոխումները գործընկերներ շարունակվել են նաև այս տարվա կտրվածքով եւ բյուջեն ներկայացնելիս բնականաբար չենք կարող չանդրադառնալ նաև այս հարցերին։ 2026 թվականի նախարարությունը կշարունակի բովանդակային առումով ռեֆորմային տարբեր ուղղությունների իրականացումը եւ նաեւ այն ուղղությունները, որոնք որ պլանավորված են եղել հենց իրականացնել 2026 թվականի կտրվածքով։ Ներկայացնելով հասարակական կարգի պահպանության եւ հասարակական անվտանգության ապահովման ուղղությունը, պիտի փաստեմ, որ 2025 թվականի 9 ամիսների հաշվարկով մենք գրանցված հանցավորության ընդհանուր պատկերում ունենք լատենտային համարվող հանցագործությունների բացահայտման էական աճ, այսինքն այն հանցագործությունները,
հանցագործությունները, որոնք 2024-ին, 23-ին հիմնականում եւ նաեւ նախորդ տարիներին եղել են լատենտային հանցագործություններ, 25 թվականի 9 ամիսների կտրվածքով մենք ունեցել ենք բացահայտումներ եւ ըստ այդմ հանցավորության ընդհանուր գրաֆիկում այս խումբ հանցագործությունները նկատվում են աճի տեսքով։ Օրինակ, թմրամիջոցի ապօրինի շրջանառության դեպքերն են աճը 391 դեպքով, զենքի ռազմամթերքի ապօրինի շրջանառության դեպքերն են աճը 249 դեպքով եւ այսպես շարունակ։ Գործընկերներ պիտի փաստեն, որ հաշվետու ժամանակահատվածում ընդհանուր հանցավորության կառուցվածքում ծանր եւ առանձնապես ծանր հանցագործությունների մասնաբաժինը նվազել է 0.7%-ով, այսինքն ունեցել ենք կրկին ոչ մեծ եւ միջին ծանրության հանցագործությունների հիմնական արձանագրում, որը կազմել է 85.7%։ Իրականացված աշխատանքների արդյունքում պիտի նաև փաստեմ, որ նաև աճել է հանցագործությունների բացահայտման ցուցանիշը, ինչպես նաև որպես մեղադրյալ ներգրաված անձանց թիվը ընդհանուր առմամբ 3.5%-ով։ Իսկ առանձնապես ծանր հանցագործություններով այս թիվը կազմել է 9.9%, ծանրերով 5.8%։ Ներկայացնելով հանցավորության շարժընթացը հիմնական եւ հատկապես հանրությանը անհանգստացնող հանցագործությունների, առաջին հերթին կցանկանամ անդրադառնալ սպանության դեպքերին, որովհետեւ վերջին ժամանակահատվածում հատկապես թեման շատ քննարկվում է, շոշափվում է եւ բազմաթիվ հարցեր են օբյեկտիվորեն առաջ գալիս։ Ուզում եմ փաստել առաջին հերթին, որ հանրապետության մակարդակով շարունակում է մեզ մոտ գերակշիռ մնալ կենցաղային բնույթ ունեցող սպանությունները եւ այս դինամիկան ըստ էության պահպանվում է եւ որևէ էական կտրուկ եւ վտանգավոր, այսպես ասեմ, վերափոխումներ չի ունենում։ Ընդ որում, երբ որ խոսում ենք նաեւ ընդհանուր գրանցված դեպքերի մասին, պիտի փաստեմ, որ նաեւ վիճակագրական առումով որևէ էական մեծ թվով շարժ կամ կտրուկ աճի տեմպեր որպես այդպիսին չունենք եւ նաեւ պիտի ընդունենք, որ սպանությունները մեր հանցավորության ընդհանուր կառուցվածքում կազմում են ընդամենը 0.2%։ Անդրադառնալով առհասարակ սպանության դեպքերով համաշխարհային ցուցանիշներին, հարգելի գործընկերներ, որպեսզի նաև պատկերացնենք Հայաստան ինչպիսի դիրքերում է գտնվում այս տեսանկյունից, անդրադառնամ ՄԱԿ-ի թմրամիջոցների եւ հանցավորության դեմ պայքարի գրասենյակի սպանությունների վերաբերյալ համաշխարհային զեկույցներին, որոնք պարբերաբար համապատասխան ինդեքսներով քննարկում են տարբեր երկրներում սպանությունների ընդհանուր պատկերը եւ տալիս են գնահատականներ։ Ինդեքսը հիմնականում կազմում է 100,000 բնակչի հաշվով տեղի ունեցած սպանությունների հաշվարկով եւ պիտի փաստեմ, որ 2021 թվականին ընդհանուր առմամբ միջին համաշխարհային ցուցանիշը կազմում է 100,000 բնակչի հաշվով 5.8 դեպք։ Ընդ որում այս գնահատումը պարբերական բնույթ կրող գնահատում է եւ 4-ից 5 տարվա կտրվածքով է պարբերաբար ՄԱԿ-ը թարմացնում այս գնահատումները։ Հայաստանը, հարգելի գործընկերներ, շարունակում է համաշխարհային միջինից ցածր ցուցանիշներ գրանցել, այսինքն երբ որ ասում ենք միջինից ցածր ցուցանիշներ, սա դրական արդյունք է, որովհետև եթե համաշխարհային մակարդակում 100,000 բնակչի հաշվով միջինում 5.8 դեպք է սպանության արձանագրվում, 2021 թվականին Հայաստանի մոտ այս ցուցանիշը եղել է 2, 22 թվականին 1.9, 2023-ին 1.8, 2024-ին 2։ Ակնհայտորեն նկատում եք, որ կրկնակից ավելի, այսպես ասեմ, նվազում ունենք մենք ընդհանուր առմամբ միջին համաշխարհային ցուցանիշից։ Իհարկե, սա չի նշանակում, որ մենք չենք շարունակում հետևողականորեն այս ուղղությամբ աշխատանքներ ձեռնարկել, որովհետև երբ որ հատկապես խոսում ենք սպանության դեպքերի մասին, պիտի նկատենք, որ առավելապես հիմնական պատճառները հանդիսանում են կրթական հարցերը, առողջապահական հարցերը, սոցիալական տարբեր հիմնախնդիրները, որոնք որ մեր ուշադրության կենտրոնում են եւ այս տարվա կտրվածքով արդեն իսկ թիրախավորելով բոլոր հիմքերը նախարարության կողմից մշակման փուլում է գտնվում հանցավորության կանխարգելման նոր ռազմավարությունը, որը բազմաբաղադրիչ է եւ անդրադառնալու է այս խումբ բոլոր հարցերին։ Մարդու դեմ ուղղված եւ հատկապես բռնությամբ զուգորդված հանցագործությունների մասով եւս այս ռազմավարությունը ունի հստակ անդրադարձ եւ ըստ այդմ մենք նախատեսում ենք տարեվերջին ամփոփել այս ռազմավարությունը եւ հանդես գալ նոր մեթոդաբանությամբ հանցավորության կանխարգելման շրջանակներում։ Հարգելի գործընկերներ, երբ որ խոսում ենք անչափահասների նաեւ հանցավորության մասին, մենք ընթացիկ տարում նաեւ քննարկել ենք անչափահասների կողմից կատարված եւ անչափահասների նկատմամբ կատարված հանցագործությունների ընդհանուր պատկերը եւ ես պիտի նշեմ, որ հաշվետու տարում 4%-ով նվազել է անչափահասների կողմից կատարված հանցագործությունները
Փաստեմ նաև, որ ազգային ժողովի գործընկերների օժանդակությամբ մենք նաև նոր օրենսդրական նախաձեռնություն ենք ընդունել, որով որ անչափահասներին նաև արգելվել է վաճառքը սառը զենքի նմանվող առարկաների, սարքերի կամ գործիքների եւ նշեմ, որ արդեն օրենքի ընդունումից ի վեր 12 դեպքով իրականացրել ենք համապատասխան վարչարարություն եւ այստեղ տեմպերը պիտի պահպանենք, որպեսզի օրենսդրական գաղափարախոսությունը, որը համատեղ ընդունել ենք, կարողանանք պրակտիկայում ապահովել։ Գործընկերներ, անչափահասների մասին երբ որ խոսում ենք, բնականաբար մենք կարիք ունենք նաև ընտանիքի հետ աշխատանքի, կրթական հաստատության հետ աշխատանքի, որովհետև նկատել ենք տարբեր դեպքեր, երբ որ ընտանիքի անդամները չեն բարձրաձայնում կատարված հանցագործության մասին կամ դպրոցները ահազանգեր չեն տրամադրում տարբեր թեմաների մասով եւ չթիրախավորելով որևէ կրթական հաստատության, ես նշեմ, որ նախարարությունը հետևողականորեն աշխատում է նաև այս ուղղությամբ եւ արդեն ընթացիկ տարում 6 միջնորդագիր եմ ուղարկել կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարար գործընկերոջս Տիկին Ժաննա Անդրեասյանին դպրոցների կողմից նմանատիպ տեղեկությունները ոստիկանությանը չտրամադրելու վերաբերյալ այս պրակտիկան շարունակելու ենք համատեղ, որպեսզի կարողանանք ցանկացած իրավիճակ մեր տեսադաշտում պահել եւ ոչ թե արձագանք ունենանք post factum, այլ հենց առաջնային օղակը, որ առնչվում է դեպքին, մեզ այս տեղեկատվությունը փոխանցի։ Որպես միջնաժամկետ մարտավարություն հաշվետու ժամանակահատվածում մենք շարունակել ենք նաև զենք զինամթերքի ապոնի շրջանառության դեմ պայքարը եւ այս ուղղությամբ նաև արգրավումները եւ նաև կամավոր հանձնման աշխատանքները պիտի փաստեն, որ նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ 59%-ով աճ է գրանցվել արգրավված, հայտնաբերված եւ բացատրական աշխատանքների շնորհիվ կամավոր ներկայացված հրազենի թվի մասով 1074-ից 1708 թվակազմ ունենք այս պայդրությամբ եւ բնականաբար մինչեւ տարեվերջ այս թիվը էականորեն կաճի, որովհետեւ ինտենսիվացրել ենք նաեւ ուժեղացված ծառայությունները, մեթոդաբանական առումով որոշակի փոփոխություններ ենք նաեւ կատարել ոստիկանության կողմից ծառայության կազմակերպման աշխատանքներում։ Անդրադառնալով թմրամիջոցների ապոնի շրջանառության դեմ պայքարին պիտի փաստեմ, որ ունենք ընդունված նոր ռազմավարություն 25-ից 27 թվականները ծածկող եւ այս ուղղությամբ հետեւողականորեն շարունակում ենք իրականացնել մի շարք միջոցառումներ։ Գործընկերներ, տրամաբանական է, որ եթե պետությունը պայքարում է ապոնի թմրաշրջանառության դեմ, նշանակում է վիճակագրական առումով պիտի ունենանք աճ։ Այսինքն պետության տեսադաշտում պիտի հայտնվեն բոլոր այն դեպքերը, որոնք որ կապ ունեն թմրամիջոցների ապոնի շրջանառության հետ եւ բնականաբար մեր վիճակագրական պատկերում հենց այդպիսի իրավիճակի արձանագրվում։ Թմրամիջոցների ապոնի շրջանառության դեպքերի հայտնաբերման թիվը աճել է 18.1%-ով եւ պիտի նաեւ նշեմ, որ այստեղ արգրավումների էական փոփոխություն ունենք։ Իրավապահ համակարգի կողմից ձեռնարկված աշխատանքների արդյունքում 9 ամսվա հաշվարկով արգրավել եւ ապոնի շրջանառությունից դուրս է բերվել 415 կիլոգրամ 281 գրամ տարբեր տեսակի թմրամիջոց, ինչը գրեթե կրկնակի անգամ ավելի է նախորդ նույն 9 ամսվա ժամանակահատվածի համադրությամբ։ Նախորդ տարվա 9 ամսվա կտրվածքով մենք շրջանառությունից հանել էինք շուրջ 205 կիլոգրամ թմրամիջոց։ Նշեմ, որ արգրաված թմրամիջոցներից 37 կիլոգրամ 175 գրամը սինթետիկ տեսակի են։ Ինչու եմ սա հատկապես ուզում առանձնացնել, որովհետև մենք մարտավարական առումով հատկապես ուշադրություն ենք դարձնում այն թմրամիջոցներին, որոնք անձանց առողջության վրա կարող են ավելի մեծ ազդեցություն ունենալ եւ ըստ այդմ ռազմավարությունը եւս որոշակի կատեգորիզացիա նախատեսել է այս տրամաբանության մեջ։ Եվ անդրադառնալով միայն ոստիկանության կողմից արձանագրված դեպքերին, պիտի փաստեմ, որ ընդհանուր այս պատկերում միայն ոստիկանության կողմից հաշվետու ժամանակահատվածում, այսինքն 9 ամսվա կտրվածքով արգրավել է 290 կիլոգրամ 683 գրամ տարբեր տեսակի թմրամիջոցներ, ինչը 128 կիլոգրամով շուրջ ավել է նախորդ տարվա համադրությամբ հենց ոստիկանության արձանագրած ցուցանիշներին։